Ու դուք էլ լավ գիտեք, որ այդ ձևի բանակ եք ունեցել։ Հիմա կառուցելով գնում ենք, ինչքան հնարավոր է։ Սա առաջինը։ Երկրորդը, ինչ ենք ուզում մենք։ Ուզում ենք կրթվեն, որ հասկանան այս գիտակցությամբ, այս ելույթներով, եթե դուք այսօր ունեք X տոկոս, մենք կրթելու ենք հասարակությանը, ունենալու ենք ինստիտուցիոնալ պետություն, բոլոր ինստիտուցիոնալ կառույցները աշխատելու են, ձեր տոկոսը ամեն անգամ նվազելու է, որտեվ գալու եք այս կարգի կեղծ ելույթներ ունենաք, առանց հիմնավորման, մարդիկ էլ ձեզ ընդհանրապես ձայն չեն տալու։ Սա առաջինը։ Բայց մի ելույթ ա եղել, որ ինձ շատ ա դուր եկել, ուզում եմ դրա մասին խոսամ եւ մնացած մի քանի ելույթների պատասխանն էլ եմ ուզում տամ։ Գառնիկ Դանելյանը եկավ, գյուղատնտեսությունից խոսեց, մասնագիտական թվեր ասեց, գործադիրը վաղը կպատասխանի իրան։ Էս ա դասական ազգային ժողովը։ Հիմա գալիս ա Տիկին Խամոյանը, ասում ա, գիտեք ինչ, էսպես ասիք, դուք էնպես գնացիք, եկաք, ուր այդ արտաքին գործերի նախարարությունը Հայաստանի Հանրապետության արտաքին գերատեսչությունն ա։ Բոլոր տեղեկությունը այլ երկրների հետ, այլ փաստաթղթերը, որը Հայաստանից դուրս կնքվում ա, կնքվում ա արտաքին գործերի նախարարությունում։ Էդ ինչ արհամարհական վերաբերմունք ա, թե պետք ա տենց լրագրողական էս կամ էն կայքից մի հատ տեղեկություն վերցնեն ու հասարակությանը ասեն, նայեք, էս ա, տեսեք ինչ էին ասում, տեսեք։ Իսկ այդ ես կարող եմ հարց տալ Տիկին Խամոյանին, այդ երկրորդ եւ երրորդ նախագահան լավ ադրբեջաներեն էին խոսում, Ադրբեջանի նախագահի հետ ժպտում էին։ Մի հատ կարող եմ իմանալ, այդ ինչ էին խոսում։ Էդ ինչ ձև ա, մի հատ էլ երկրի վարչապետին ասում ա, էդ ինչ էիք բանակցում։ Ես էլ ասում եմ, էդ որ ադրբեջաներեն իրար հետ խոսում էին, հիմա թող բերեն, ինչ են խոսացել ադրբեջաներեն իրար հետ։ Երկրորդ եւ երրորդ նախագահան, երկուսն էլ ադրբեջաներեն են խոսում։ Հիմա ես այդ հարցն եմ տալի Խամոյանին։ Մյուսը, պարոն Մինասյանը ստեղ չի։ Մեր գործընկեր պատգամավորն ասում է 143 միլիարդ ենք հավաքել։ Ձեր իշխանության ժամանակ, երբ որ դուք պաշտոն եք զբաղացրել, բարձր պաշտոն եք ունեցել, 19 միլիարդ ա եղել, 143 միլիարդ։ Բա չեք ուզում դրա պատասխանը տաք։ Ինչի ա եղել 19 միլիարդ, ինչի ա հիմա 143։ Այդ 143-ի մեջ մտնում ա, որ կերել են թույլ բանակ, վատ կրթություն, վատ առողջապահություն, սոցիալական վճարների ոչ ամբողջական վճար։ Կամ պարոն Ռոստոմյանը ասում է, 133 տարվա ենք, մեր գործընկերն ասում է, բայց դուք Թիֆլիսում էիք, Հայաստանը ծանր վիճակում էր, ասում է, բա որտեղ պետք է լինեիք։ Պետք է գայիք Հայաստանի սահմանները պաշտպանեիք։ Հիմա դուք ինչու եք մեղադրում։ Մեղադրում եք, որ Գեղամ Մանուկյանը գնաց, ասում է 91 թվականից տարբեր Իզվեստիա, Իզվեստիայում երբ ուզեցել է, ինչ հոդված ուզեցել է, տպել ա տվել, կարող է մեկս չենք գիտակցում դա։ Դե շատ լավ է, շատ ուրախ եմ, 91 թվականից հարց եմ տալիս, ձեզ էլ պարոն Խաչատրյան, դուք շատ տաղանդավոր, գիտակից մարդիկ եք, 91 թվականից ինչի միջազգային հանրությունը Ղարաբաղը չճանաչեց որպես պետություն կամ չճանաչեց որպես Հայաստանի մաս, կամ չպաշտպանեց, որպեսզի նա այդպիսին լինի։ Թողել էին այլ երկրների քմաճույքին։ Այո, այո, ու ձեզ մի բան էլ ասեմ։ Սեյրան Օհանյանը, ես կարծում եմ, թույլ չի տա, որ չի ստի։ 90-ականներին էլ է մեր հաղթանակը պայմանավորված եղել այլ երկրների հետ։ Հիմիկվա պարտությունն էլ այլ երկրների հետ պայմանավորված։ Սա բոլորս լավ գիտակցել ենք, ես 90 թվականից, 91 թվականից ամեն ինչից ինչ որ աստիճան տեղեկացված եմ եղել եւ իմացել եմ, որ պահին ինչից են դժգոհ Հայաստանից, որ պահին ով ինչ է ուզում, գերտերությունները, որ պահին է սկսել ակտիվանալ գերտերությունների մասնակցությունը, բոլորս լավ գիտենք։ Զենք եք ուզում, չեն տալիս, զենք եք ուզում, պետքա կտան, այդ ով չգիտի։ Կանգնեցել մի մեղադրում եք մեր այս հնարավորության սահմանափակ հնարավորություն ունեցող պետությունը, որ դեռ ձևավորված չի, ինստիտուտները 30 տարի մսխել ենք, չենք ստեղծել, ինչ պետք անեին, փոքր 3 միլիոնոց երկիրը, այդ ինչ պետք անենք, որ չենք կարողացել անել։ Եթե մարդը ասում է դիրքերը զիջի, դիրքերից դուրս եկեք, որպեսզի մեզ ավելի լավ հարված են, այն մյուսը չգիտեմ ինչ է անում, որ ԱԹՍ-ները լավ աշխատեն։ Ինչ եք ուզում։ Հիմա մեր ուզածն ի՞նչ է։ Մի բան կարող ենք անել. հզորացնել տնտեսությունը, ծնելիությունը։ Մի օր չեղա, որ ասում եք ազգային բան ենք, կուսակցություն ենք։ Մի օր եղավ գաք ասեք՝ ժողովուրդ, խնդրում ենք, մի երեխա ավել ունեցեք։ Այդ որ ասում ենք տնտեսություն, այդ նշանակում է բանակ, կրթություն, առողջապահություն, ծնելիություն։ Փող պետք է ունենաս, որ այդ ընտանիքը պահես, գումար, միջոց։ Բա ինչ էր ձեր ուզածը, որ մենք ինչ կարգի երկիր ունենանք։ Մի օր ես չի եղել, որ լսեմ, մեկը տասի, որ եկեք ամեն ինչ անենք, որպեսզի եւ ծնելիությունը ավելանա, եւ աշխարհում, որտեղ որ մարդը իրան իդենտիֆիկացնում է, նույնականացնում է որպես հայ մարդ, պայմաններ ստեղծենք, բերենք Հայաստան, որ Հայաստանում ոչ թե 3 միլիոն բնակչություն լինի, այլ 5 լինի, 6 լինի։ Չէ, այդպես բաներ չենք լսում։ Եկեք մի հատ ծրագիր գրեք, ես էլ կոչ կանեմ բոլոր հարուստ մարդկանց, ֆինանսավորենք եւ ինչքան մարդ կա կմասնակցենք։ Ես ձեզ եմ ասում, որպես կուսակցություն, բերեք մի հատ ծրագիր, որով մենք պետք է աշխարհի բոլոր հայությանը բերենք, ով որ էլ վատ հայերեն ա խոսում, այստեղի մեր ուսուցիչներին մենք վճարենք, որպեսզի լավ հայերեն սովորացնեն։ Բերեք, ծրագիր բերեք, էդ է ազգային ծրագիրը։ Եթե ուզում ես Հայաստանը հզոր լինի, առաջ հերթին պետք է ունենաս հզոր տնտեսություն, երկրորդը պետք է բնակչություն ունենաս, որ այդ բնակչությունը սահմանդ պահի, արդյունաբերություն տա, գյուղատնտեսություն զարգացնի։ Ես խնդրում եմ, այս եկեք փոխենք մեր հարաբերվելու ձևը։ Նախ առաջինը հարգենք։ Հիմա հասկացանք, ասել ենք ժողովրդավարություն, ուզում եք ասեք ինչ, խառոշի տղեկ եք կամ կանայք մեկ-մեկ տենց են իրանց։ Հասկացանք, ժողովրդավարության ժամանակ պետք է լռենք, հարգենք, ասենք ինչ ուզում է թող խոսի։ Բայց դա չի նշանակում, որ հասարակությունը հենց այդ ձևի ինչ որ դուք ասում եք, այդ ընդունում է։ Հասարակությունը կրթված է, եթե մեկն էլ կրթված չի, մի կրթված մարդու մոտենում, ասում է, այն ինչ էին ասում։ Այլ ասում է, գիտես ինչ, 30 տարի իշխանությունը իրանց ձեռքն էր, ոչ մի բան չարեցին, հիմա այս մեր երիտասարդներն են եկել, ուզում են մի բան անեն, չեն թողում։ Ես խնդրում եմ, եկեք նորմալ համագործակցենք, աշխատենք։ Ես ասեցի, շատ լավ ելույթ եք ունեցել, թող գյուղատնտեսության նախարարությունը ձեզ պատասխանի, էդ ա դասական տարբերակը։ Լավ եք արել, ապրեք։ Ես շատ շնորհակալ եմ, շատ կուզենամ, որ բոլոր ոլորտների համար խոսեք։ Կուզենամ պարոն Խաչատրյանն էլ մի հատ ոլորտ գրկի ու գնա առաջ։ Ասի, եկեք էս տանենք, զարգացնենք։ Ժողովուրդ, խնդրում եմ, էլ եկեք Հայաստանը սիրենք, հարգենք, ոչ թե կուսակցական գիտակցությունից ելնելով, որ մեր կուսակցությունը ասում է, բանի որտեղ պետք է լինենք, Վրաստանում նստել են, այստեղ կործանում։